Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը մաքսային իրավահարաբերությունների ոլորտի նկատմամբ իր վերահսկողական գործառույթների շրջանակներում իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել է տնտեսվարողների կողմից առանց համապատասխան հայտարարագրման ապրանքների ներկրման նպատակով կազմակերպված և տևական ժամանակ կիրառվող մեխանիզմ։ Նախնական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիներ առևտրային նպատակներով Վրաստանից, Թուրքիայից, ինչպես նաև այլ երկրներից ձեռք բերված խոշոր խմբականակներով բեռները, միրգ, բանջարեղեն, հագուստեղեն, կենցաղային ապրանքներ, ավտոյուղեր և այլն տեղափոխել են հայ-վրացական սահմանի մոտ, կուտակել վրացական Սադախլո գյուղի տարբեր տներում կամ սահմանի չեզոք գոտում, այնուհետև մաս-մաս հայտարարագրելով որպես ֆիզիկական անձանց թույլատրելի չափականակով ուղեկցող բեռ, բազմաթիվ անգամներով Բագրատաշենի հսկիչ անցագրային կետով ներկրել են Հայաստան, չվճարելով մաքսազերծման համար նախատեսված հարկերն ու տուրքերը։ Հատկանշական է, որ ապրանքները մաքսակետի տարածքում տեղակայված Հայաստանի Հանրապետության Գյուղատնտեսության Նախարարության սննդի անվտանգության պետական ծառայության լաբորատորիայի կողմից պատշաճ ընթացակարգով և ամբողջական ծավալով կարանտին փորձաքննության չեն ենթարկվել։ Վերոհիշյալ գործընթացի կանխման նպատակով իրականացված տևական և լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2019 թվականի հունվարի 15-ին կանխվել է վերնկարագրված եղանակով ապրանքների ներկրման հերթական դեպքը, որի արդյունքում բացահայտվել է Ալավերդի քաղաքի բնակչի կողմից մեկ օրվա ընթացքում տարբեր անձանց ավտոմեքենաներով տեղափոխված ավելի քան 1 տոննա քաշով միրգ բանջարեղենը։ Նախնական տվյալների համաձայն բեռների ապօրինի տեղափոխումը նշված տնտեսվարողին հաջողվել է իրականացնել Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշեն Մաքսակետ բաժնի գլխավոր մաքսային տեսուչին կաշառք տալու միջոցով։ Դեպքի արդիվ նախապատրաստված նյութերի հիման վրա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, մեղադրանքի առաջադրվել մաքսային ծառայության աշխատակցին և բեռների տեղափոխումը կազմակերպած անձին, նրանք կալանավորվել են։ Միջոցներ են ձեռնարկվում նախկինում տեղափոխված ապրանքների ամբողջական ծավալը պարզելու, ինչպես նաև հանցավոր մեխանիզմում հնարավոր ներգրաված այլ անձանց բացահայտելու ուղղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունն հորդորում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին զերծ մնալ մաքսային իրավահարաբերությունների ոլորտում քրեական պատասխանատվություն ենթադրող նմանօրինակ հանցավոր սխեմաներում ներգրավվելուց, քանի որ առանց պատշաճ մաքսային վերահսկողության հայկական շուկան ներթափանցած անհայտ ծագման, այդ թվում ադրբեջանական և թուրքական ապրանքները նաև անմիջական սպառնալիք են ուղղված ազգային անվտանգությանը և միաժամանակ նախազգուշացնում է, որ մաքսային իրավահարաբերությունների ոլորտում օրինախախտումները բացահայտելու ուղղությամբ միջոցառումները շարունակական են լինելու։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Thank you.